Kristallayn hamovjur patmakan aghpyurits 2021 թվականի ընտրությունը, երբ որ գերիները էին գալի, հիշում եք, հենց ընտրությունից մի քանի օր առաջ Ալիևը 15 հոգու տվեց այդ միջնորդությունների արձակում, գրեց մեր եղբայրները վերանկար հրապարակեց, որ չի կարելի անձնական տեղեկությունն է, չէ՞, գերու անուն ազգանուն բնակավայրը հրապարակ, հետ դեռ նկար, ասած մեր եղբայրները վերադառնում են ընտրություններից հետո ազգային ժողովը ասած, բայց հենց մի րոպե, ի՞նչ քերի, իհարկե Նիկոլ Փաշինյանն է ասում, շարունջ եմ ասել, ասում է մենք պետք է հասկանանք այդ մարդիկ ինչ են ընկել գերի, որովհետև իրաց խնդիրը հայրենիքի պաշտպանությունն է, մարդը չի հայտնվել գերության մեջ, այսինքն մենք ձեզ ուղարկել ենք, որ գնանք մեռնեք, թե գնանք ինքն գերի դառնանք մեր համար փորձանք, ու դրանից հետո այդ հայտարարությունից հետո ում միջնորդությամբ գերի եկի Հայաստան, եթե մինչև այդ տանում էին հոսպիտալ առողջական վիճակներ, դու միանգամից քնչական կոմիտե քրեական գործերը հարուցում էին, որին ձերբակալում էին, ձերբակալում, այսինքն մարդը ադրբեջանական բանտից գալի հետո մեր Հայաստանի բանտ, որին է ստորագրություն, վերսում քրեական գործով, որ հանկարծ ձենձու չանեն այս մարդիկ, հասկանում եք, հիմա է Շառլ Միշելը ասում է, գերի եզրույթը չի օգտագործում, ասում է այն անձինք, ովքեր որ մոլորվել են, գբահասի գնացել էին բանջարի, հա, սունք հավաքելու, մոլորվել են, պատկերացնում եք, ձեռ են առնում, է ձեռ են առնում արդեն, այն որում երբ որ նոյեմբերի ինի հայտարարության մեջ ասում է գերիները, այն պահվող անձինք եւ զոհվածների մարմինները փոխանակվում են, այսինքն ու ժամկետ գրած չի, եթե Քյալբաջարը հանձնելու դրածա նոյեմբերի 25-ը, սրա համար ժամկետ դրած չի, ինչի համար, որովհետեւ դա այն խնդիրն է, որ պետք է կատարվեր անհապաղ, այսինքն նոյեմբերի 10-ին, որովհետեւ վիրավորը գերին և զովացի մարմինը չի կարա մնա հակառակորդի մոտ 2 օր, դա պիտի անապաղալ, ու եթե ասենք գոնե նոյեմբերի 10-ին Հայաստանի վարչապետը Նիկոլ Փաշինյանը չլեր, Ալիևին կարար ասես, չէ՞, դու ես չես ստորագրել, մինչև վերջին մարդը ստեղ չլնի, այո, բայց Նիկոլը դրանց գիտես ինչ լավա ֆրասնում, հելը մի օր, հելը մի, այսքան խոսում ենք, չէ՞, այսքան խոսում ենք, չէ, մի հատ տեղ չի այդ, մի օր ինքը հելավ, հիշում եք այն հմեկին հարցազրույցի ժամանակ, ասում եք բանում ցանցերում գերիների հարազատները եկել են այստեղ, ասում են մեզ հատուկ նամակներ են գրում, ասում են հանկարծ չխոսեք դրա մասին, հանկարծ նկարները ցույց չտաք, ասում են թե չէ որ մեկ իմանա դու իր հրողպոր տղան ես, իր համար ընդ է վատ գլ, հիմա իր համար ընդ է լավ, ես ոնց են ձեզ մոլորեցրել, ես ինչ օրն են ձեզ գցել, ես ինչ են անում ձեզ հետ, քանի Նիկոլը կա, դուք այդ վիճակում մնալու եք, դա աստված, եթե ձեր որդիներն ու հարազատները կան, այդ սարսափելի պայմաններում մնացել են, մնացել են ու մնալու են, սա իգիտություն գերիների բոլոր հարազատների, որ մոլորված, վախեցած, վախորած, երկրորդ անգամ էլ գնացել, ձայն է տվել Նիկոլին, ասում եմ, մի օր հիշում եք այն հանրային հեռուստաընկերության աղջիկը, որ հարցազրույցը նստեց, ասաց բանը, ռուս խաղապահների պատասխանատվության գոտում են այդ մարդիկ հայտնվել գերության մեջ, ռուսներն են մեղավոր, այդ իրիկուն ասած առավոտը գերիների ծնողները գնացին Գյումրիում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսյան դեմը ցույց արին, ասին դուք եք մեղավոր, ձեր պետությունն է մեղավոր, հաջորդ օրը վեշերակին եկան Երևան Ռուսաստան, մի հատ հիմարություն դուս տվեց, արա գործակը մի քանի ժամում է, մենք որ առավոտից իրիկուն բացատրում ենք, ասում ենք ձեր հարազատները պատերազմը չեն գնացել իրա կոչով, գերության մեջ չեն հայտնվել իրա մեղքով, ինքը որևէ ջանք գործադրել է, որ նրանց բերի, ոչ, ձեզ առավոտից իրիկուն խափում, ասում է մամուլին դու մի ասա, որ դու իր հորողպոր տղան ես, իր համար ընդ է վատ կլինի, հիմա իր համար ընդ է շատ լավ, հանկարծ որ իմացա, որ ինքը Հայաստանում հորողպոր տղան, այ բալա, դրանք նրանց մոտ են, դրանք վաղուց հարցաքննել են, սաղ տվյալները, սաղ ամբողջ ազգով ցեղով, որտե՞ է սովորել, որտե՞ ապրել, ինչ բարեկամ ունի, ինչ ունի, սաղ իրանցից են հարցը իմացել, սա ինչ պրիմիտիվ խափել, ինչ ոնց է խափում, առա ես զարմանում եմ էլի սրան, մի հատ ասենք այդ շարլատանների բաների մասին եթե գիրք լինի, այտենց արա կնստեն դրա մասին գիրք գրեն, եւ մի կողմից եթե մի մարդ 10 միլիարդը վերցրել է վաճառել, ծախել է Արցախ Հայաստանն ու հայ ժողովրդին, այդ 20 գերին ի՞նչ են իր համար, դե ասեք ամեն օր էլի բանը, այս մարդը ծախել է, այս մարդը ծախել է, հիմա ծախել գիտի դեպի պատ
պապիկյանի փողը ծախի։ Ծախ, ո՞նց է։ Բայց ասած, ասած չի ասած ծախում եմ պապիկյանի տունը։ Ծախել եմ ինչ։ Իրա տունը չի կարող ծախի։ Այդ ծախելը շնորհք է, պանջում, ծախելը խորիկ։ Առել են ձեռից, ո՞վ է դրան փող տալու։ Գոնե գոնե փող առածնել եք իմանեք։ Վնասա տվել դուք։ Ինքը լսել էր միջև իշխանության գալը, որ Սերժ Սարգսյանին 5 միլիարդ են առաջարկել։ Հիմա ասում եմ, կարող է այդ իրա մտքին ա եղել, բայց դրանով է տալու։ Ծախել է ինքը, ինքը դրա համար է պատահ, ինքը դրա համար է գերի, ինքը դրա համար է այդպես նորացած։ Ոմանք ասում են, որ բանը նվաստացման մի հատ էպիսի փուլ է, որ սեռական հաճույք է ստանում, որ իրան ճնշում է Ալիևը։ Էդպիսի մարդիկ են, պաստորեն դից հիվանդություն եկա։ Երբ որ իրան ստորացնում են, մարդիկ կար դրանց հաճույք են ստանում։ Կա դրան պլյուս, նրան որ ինքը այդ ախորժակի հարցն է, ծախել է մեզ բոլորիս, վաճառել է ինքը, Արցախն էլ, Հայաստանն էլ, ուրիշ թեմա այստեղ գոյություն չունի։ Հիմա այս ազգը կհասկանա, որ իրան նրան այս պահին, օրինակ, մեկ էլ մաչեմ, իշխանակռի վաթորա, այ ամենամեծ իշխանակռի վաթորա կռիվ տվողը դա Նիկոլ Փաշինյանն է։ Այս պահին իրան իր պաշտոնավարումից բացի ուրիշ ոչ մի բան չի հետաքրում։ Այ ի՞նչ Ղարաբաղ, ի՞նչ անկլավ, ի՞նչ Հայաստանի սահման, զինվոր է մած։ Բահ! Բահ! Հələ պատկերացնես դրան հետի դա հետաքրքրի։ Ես կան պլյուս մինուս 50 չեր ասում, պատերազմի ծամիճապես հետո։ Հիմա ես մանավանդ հիմա ես ամեն ինչ ուտելուց հետո դրան, ես ինչին բռնել են, ինչին ծեծել են, ես ինչին ես մի լրագրողի խոսքը սահմանափակել են, ես ինչին դատի են, ես գիտես ինչ էրա իր համար։ Օրվա սերմուշկա։ Դրա սեղանին։ Էդ ի՞նչ է դրա համար։ Իրան իրա պաշտոնավարումից բացի արևմտա մետ կողի ծնունդներ է, որ ասում եք արևմուտքը ժողովրդավարություն ա բերում, խոսքի ազատություն ա բերում, դեմոկրատիա, սա աննախադեպ բան ա, լրագրողի Դավիթ Սարգսյանի անձնական հաշիվների վրա, տան եւ տան վրա կարա չի եղել էսպիսի բան։ Էն էլ ինչքան 9 միլիոն, էն էլ ինչի համար, էն էլ ինչի համար։ Այն ժեխացի։ Ասում ա, բա ուր ա ձեր արևմուտքը, ուր են ձեր դեսպանատները։ Ավինյանի գործարար համբավը 24 նյուզի վրա, նյուզի վրա, հայլի կետեյեմը, իրավաբան կետնետ, այսպես համատարած, բա ուր ա ձեր գարշանքն էլ։ Ձեր գարշան կարևմուտքը ո՞ր է իր դեսպանատներով, ո՞ր է ձեր դեմոկրատիան։ Բա դուք արժեքներից եք խոսում, Եվրոպա եք ասում, Ամերիկա եք ասում, արևմտյան արժեքներ, դեմոկրատիա, լիբերալ արժեքներ, հավասարություն, խոսքի ազատություն, բա ո՞ր եք այ գարշակներ, այ բևեր աղբեր, այ ծառատականքներ, բա ո՞ր եք։ Էն էլ ինչի համար։ Ես ազգին տանում եք ցեղասպանության վերան, Ռուսաստանի դեմ հաչում եք ամբողջ օրը։ Ես Դավիթի ռեպորտաժը նստեն նորից մի քանի անգամ նայել եմ։ Նրանք ովքեր որ հավատում են այս ծառա բոմժա եսիմ ինչին, այս գարշակներին, դուք լսել եք մի նախադասություն Թուրքիայի դեմ։ Բայց դուք լսել եք դրանց օկնա ինչ ասել դրանց օկնա։ Լսել եք իրենցից այ դեգեներատ մտավորական երջույի, օպերայի երջույի կամ երաժիշտ, չգիտեմ ինչ, եղիշա աղբեր։ Լսել եք մի ինչ որ բառ, հա, Թուրքիայի դեմ, Ադրբեջան։ Մի բառ լսել եք։ Դրանց ուզածը թուրքերիստ է գալն է։ Դրանց ուզածը թուրքերիս է գալն է։ Ու բևերին հավատացողներին եմ ասում, այն շան ծնունդի, որ ասում է շան ինչ դառնեմ, ասես բարի, ես թուրքի շան։ Թուրքի շունը է ավելի լավ, քան հա, որ դուք հավատում եք Շիրինյանա, Բաբաջանյանա աղբին, լսել եք, որ ասում եք այ թող արևմուտքը գա։ Էդ էլ վարչապետի կիս խորուրդն է։ Ես վերջերս խոսել եմ, չէ՞, դրա մասին։ Այսինքն մի հատ անօրինական, ոչ մի տեղ չգրած վարչապետի որոշում չընդունած խորհրդակցական մարմին է ստեղծել, Մեհեր Տերտերյանից, Տիգրան Արզականյանից, մեկ էլ էս հակառուսներից, ես չգիտեմ, ասենք Մեհեր Տերտերյանը հակառուսա թե չէ, որովհետև այդ մարդը իր կյանքում մի բառ չի խոսել, որ իմանաս ինքը ինչ հակայա կողմային, մի բառ չի խոսել, ասենք ոչ մի տեղ։ Հիմա կամ դրանց գիտեք, ասենք չենք մարում, մեկ էլ են բան ինչը, սոցիալ դեմոկրատ հնչակ բան, ասենք իրանք էլ չգիտեն իրանց անունները, կուսակցություն են։ Հետ եմ ասում։ Բանը կնոջ երեխաները անցագող։ Հիմա դրանց կարծիք չի, բայց ասենք այմյուսները, Դավիթ Սանասյան, Արամ Սարգսյան, Տիգրան Խզմալյան, դո չգիտեմ, Շիրինյան, Դավիթ Սանասյան, 40 տարեկան, դուք տեսել եք մի տղամարդ 40 տարեկան
Գլուխ գովի, ասի ես մի կոպեկ չունեմ։ Ես երեխաներ ունեմ, ընտանիքն եմ, ոչ մի բան չունեմ։ Ես էլ ասում եմ, որ քանի տեղ չի աշխատել։ Ոչ, չէ՞ դեռ լինում։ Կյանքում մի տեղ չի աշխատել, բայց որ պահին ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից աշխատանք տվի, ինքը մինչև այդ ինչի, ինչքան ցույց է տալու Հայաստանը մի տեղ 10 հոգի հավաքվեն, ինքը մեջներ։ Կապ չունի, այդ Սասնա ծռերը, Նիկոլի հեղափոխությունը, էլեկտրոցանցի կռիվը, չգիտեմ ինչի 150 դրամ, ինչ կա այնի մեջնա։ Առաջին անգամ պաշտոնա ստացել ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը բռնվել է, ԱԱՀ-ն բռնել է կոռուպցիայի մեջ։ Մի քանի ամիս աշխատելուց հետո հարուցվել է քրեական գործ, ձերբակալել են Իրան, տեղակալին եւ այլն, կոռուպցիոն սկանդալի մեջ։ Այդ ամենը 2-3 ամիս է աշխատել։ Դու կրթված մարդ, մարդը որ կանգնում ասում է ես իմ կյանքում ով է պահում այդ մարդու ընտանիքը երեխաներին։ Ենա մեռել է, պահում է, այսօր մեռել է։ Ասում է ես ամբողջ կյանքում չեմ աշխատել, ոչ մի կոպեկ չունեմ։ Այդ մարդը, ասենք մարդը, որ ներերեցու պարոն Նովալյան, դուք եք ասում մարդը, որ ասում ես ոչ մի կոպեկ չունեմ, չեմ աշխատել, այդ ո՞ր կատեգորիայի մարդն ասենք։ Չունի, հա՞։ Բոժա։ Ինչա ձեր մեկնաբանությունը, այդ մարդը ո՞վ է։ Բայց դա ունես հասկանում, ասենք ոչ մի կոպեկ չունեմ։ Եվ տեսեք, տղամարդը գլուխ ագովում, ասում ես ոչ մի կոպեկ չունեմ, փող չեմ աշխատել։ Ասենք այդ մարդուն ասում ես, ախ ո՞վ է։ Այդ գլուխ գովալու բանա։ Ասիկան Ես չգիտեմ ինչա։ Սաղել են։ Այս կատեգորիան դրանց կենսագրությունները նայեք, էլի։ Մինչև 2018 թիվը, որի կենսագրությունը նայում ես, իրանց կենսագրության ամենակարևոր իրադարձությունն է նայել, որ իրանք ծնվել են։ Այո։ 2018-ից հետո միանգամից դառնում են նախարար, պատգամավոր, վարչապետ, փոխվար, մինչև 2018 թիվը ծնվել են։ Մենք խորացել ենք Արցախի շրջափակման մասին մի պարզ պատճառով, որտեղ արդեն Ելի շրջապատում։ Մենք հասկացել ենք, որ Հայաստանն էլ է ծախված, եթե միջև հիմա որոշ կենթանիներ նստած վերընկած մտածում էին, դե ոչինչ, Արցախը ծախել է 5 միլիարդով, Հայաստանը կփրկվի, չէ՞։ 5 միլիարդ կամ 10 միլիարդով էլ Հայաստանն է ծախել, այնպես որ մենք սրա արժե ենք անց, բայց կան մտավորականներ, մտավորականը ինչ ասեմ, ծտի ուղեղով մարդիկ կան կանայք, որ հայտարարում են, բան Ես ընտրության չեմ գնացել, այսպեսի մարդիկ են առաջ գալիս, ասում են, բայց եթե գնայ, որը Կարինե Խոդիկյանն ասեց, ես անպայման ընտրելու եի Նիկոլին։ Ինչ ունեք ասելու նման մարդկանց։ Ես ասեց, ես ամեն անգամ մեջբերում եմ Լարիսա Ալավերդյանի խոսքը, որ նրանք ովքեր պատերազմից հետո ընտրել են Նիկոլին, կամ չեն գնացել, բայց հրապարակային հայտարարում են, մենք ընտրել ենք Նիկոլին, ուրեմն դուք ամեն օր ձեր հացի հետ ուտում եք 12 զոհված սիմվոլների 12000 սիմվոլի մարմին։ Ուրեմն կարող եմ ասել, ես այնուն էլ ասեցի, որ Կարինե Խոդիկյանը դրանցից մեկն է։ Դուք ինչ ունեք ասել։ Ոչ մի բան։ Արժանի չեն ոչ մի բանի իրանք, ոչ մի խոսքի։ Նույնիսկ վատ խոսքի արժանի չեն։ Այս տիկինները հպարտությամբ խոսում են։ Պարոն Ղազարյան։ Ադրբեջանը մեկ է։ Ուրեմն մենք պիտի լուրջ մտածենք, եթե Նիկոլը շարունակում է մնալ, ուրեմն ազգի հետ կապված խնդիր կա։ Սա ոչ թե իրանք իրաց նմանին են ընտրել, կապ չունի, դուք իբրև թե փորձում եք այսպես ասած հայերենով շարադրել ձեր մտքերը, ոչ մի տարբերություն տիկին քո և Շիրակի ինչեր անո Ախուրյանցի անը։ Ախուրյանցի անը կա տարբերություն։ Դրանք չէ, հավաքական կերպար են իրանք։ Կեսաբանորեն են կարող իրարից մի քիչ տարբերվում, բայց իրանք որպես մի փիլիսոփայական ամբողջություն նույնն են։ Եվ տեսեք, աշխարհը նախ Սորոսը սատկել է այսօր, ասեցին արդեն, բայց դա կարող է դե բռնի հարություն առնի հայտարարել ենք հրա դրա։ Հա, նրա նման չէ։ Հա, մի 100 անգամ։ Բայց սա արդեն մեծ հզոր կարույցներ են, դա միայն Սորոսով չի պայմանավորված։ Այստեղ Սորոսը Հայաստանում գործեց 20 տարի սառը պատերազմ մեր ազգային արժեքների դեմ, ազգային ուժերի դեմ, եւ ինքը հաղթեց, թուրքական ներկայությունը բերեց Հայաստան։ Իրականում այդ սառը պատերազմի մեջ է եղել։ Մենք ուղղակի շատ հանգիստ ենք, մեզ թվում էր տենց էլ, մենք պետք է այդ խաղաղությունը պետք է չգնահատեցինք, ոչ մեր հաղթանակը, ոչ էլ մեր խաղաղությունը մենք չգնահատեցինք, չհասկացանք ինչի մասին եմ ուզում ասել։ Տեսեք, վաղուց արդեն Նոբելյան մրցանակը դարձել է քաղաքական։ Ես բան ասել եմ, հա, կրթությամբ եւ այն ինչ որ շարքը ունեմ, թե որ ստեղծագործություններն են Նոբելյան մրցանակ ստացել, իրականում այնտեղ, հա, գուցե ինչ որ առողջ հետաքրքիր, բայց այդպես բացառիկ իբրև գեղարվեստական գործեր չկա այդպիսի բան։
անկամ օրհան Փամուկը, որ այսպես գեղ մենք այդ խայցն էլ կերա, գեղարվեստորեն խլում է մեր հայրենիքը, կարս արևմտյան Հայաստանը, մենք էլ չգիտակցին, ոգևորվեցինք, տեսեք թուրքը արդեն Նոբելյան մրցանակը դա քաղաքականություն է, ու այսպես շարունակեն Բելարուսի վավերագիր գրողը, որ Նոբելյան մրցանակ ստացավ, այդպես հետաքրքիր է, թե բայց բանը էլի փրեպտես գեղարվեստական բացառը կարժեք, ոչ, որտեղ իրենց պետք էր ուկրաինացուն տալ, բա Բելարուսին տալ, ամբողջը քաղաքականությունը, էլ չեմ ասում, որ Օբաման քանի միլիոն, քանի տեղա պատերազմ սկսել եւ քանի միլիոն, Պուտինն էլ չէ ասեց, ասեց աբսուրդ է, Օբամային տալիս է Նոբելյան մրցանակ եւ այլն եւ այլն, նույնը կարելի ասել Օսկարի մասին, նույնը կարելի ասել քանի եւ այսպես, գրեթե բոլոր մրցանակները վաղուց քանի ոտ իրենք են տնօրինում, ֆինանսները իրենց ձեռքին է, ասենք բաննին են տալիս, Օսկարի մրցանակ են տալիս, ի՞նչ է դիմադիրը Ռուսաստանի Նավալնու մասին ֆիլմին, այն որ հավի ծիծաղը կգա, այլ չեմ ասում, որ կանի այլևս եվրոպական բոլոր կինոփառատոններում պարտադիր նախապայմանն է, որ պիտի սեռաշեղված լինի, պարտադիր է դրանց ֆիլմերը, Եվրոտեսիլը, ոչ մի տաղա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 տ
Ռուսաստանի հաղթանակը նշանակում է եվրոպական արժեքների պահպանում, իրական արժեքների պահպանման մասին, որ խոսում ենք, որտեղ որոշ դեգեներատներ ասում են, դուք եվրոպական արժեքների դեմ եք, չէ, դեգեներատ են, մենք իրական արժեքների կողմ ենք, այս պատերազմը նաև դրա համար է։ Հիմա Եվրատեսիլ մի այլանդակություն այն պահից սկսած, երբ որ այլանդակերպը գարշանք, այն ինչ են մեր երկիշները, որ գնաց գրկախառնվեց, հասցրեցին նրան, որ գնա չէ, Մալենայով գրկախառնվեց, այդ մեր Թուրքը, չէ, չէ, որ հայը գնաց, Մալենայի մասին չեմ խոսում, չէ, տարիներ առաջ, երբ որ Կոնչիտայով գնաց գրկախառնվեց, Արամ Էմպետրին, իհարկե հասցրեցին նրան, որ ստիպված էր Արամ Էմպետրին հաստատ այդպես գարշակջի եւ այդ գարշակի սիրով չգնաց, էլի գրկախառնվեց, բայց հասցրեցին այդ այլանդակության եւ մեկ այդ ժամանակ պիտի հասկանայի, որ մեր ժողովուրդ եթե Կոնչիտային ձայնա տալիս, վանա ինչ որ բան արդեն խանգար խաթարված է այս ազգի մեջ, Կոնչիտային են ձայնի տալիս։ Հիմա այսօր էլ ես ապշած եմ ուղակի Հրաչ Քեշիշյան, չեք ու համար ապշած չեմ, Արսեն Գրիգորյան, Դավիթ Բաբայան։ Արսեն Գրիգորյանները տարբեր են, էլի դե պետք է ասել, որ դա Դավիթ Բաբայան, Գրիգորյան եւ Սոնա, ինչ էր։ Սոնա Ռուբենյան, ես միայն դրական բաներ եմ լսել, որտեւ ինքը բարեգործությամբ է զբաղվում եւ իրականում ինքը տաղանդավոր աղջիկ է եւ իրենք էլ են տալիս Իսրայելին 12 միավոր։ Սա ես ինչու հերվից եկա, որ վաղուց այս ամեն ինչը քաղաքականացված է, եւ եթե դուք մի քիչ մի փոքր գիտակցում ունենայիք, այդ ողորմելին է Հրաշ Քեշիշյան, Արսեն Գրիգորյան, Դավիթ Բաբայան, չգիտեմ ի՞նչ, տալիս են 12 միավոր Իսրայելին։ Այդ որ Իսրայելին, ես արդեն դուք կասեք կողպասը։ Դե եթե հլ այդ Իսրայելին են տալի, բա որ Սերջուկ Բայրակտարը երկեր ինչ գտային։ Հլ մի բան էլ ավել տային, էլ եթե իրենց հիմնական կողմնորոշումը ասենք անօթաչու թրչող սարքերն է, որոնք որոնցով սպանում են այս զինվորներին, կարող է Սելջուկ Բայրակտարին ավելի շատ քվեներ տային։ Նախ ես ասեմ ձեզ, որ այդ հերոստատեսային հաղորդմանը պետք չի տենց ուշադրություն դարձնել, ասենք խոհարարական հաղորդումներն էլ ու չգիտեմ առողջապահության նվիրված Եվրատեսիլը, դա նույնիսկ երկի մրցույթ չի։ Դա այդ քվեարկություն բան անել են մենակ դրա համար, որ նախ փող աշխատեն, եթե ՍՄՍ-ներից առանձին փող են աշխատում, բայց առաջի հերթին որ դիտարժանություն ապա, որ շատ մարդ ներգրաված լինի։ Սա ընդամենը եվրոպական հերարցակողների միությունը հավաքվել են մի հատ շոու ծրագիր են, լուսաձայնային գեղեցիկ շոու, դա հերոստատեսային հաղորդում է, հասկանում եք։ Ես ուզում եմ դուք խոսել մեր ազգային հպարտության, որի վրա ստի փողային արժանապատվության մասին, ուրախանում են դեռ ազգին կոտորում են 12 արա, դուք նվաստացած ձեր կոտորողից, ես պայթեցնողի նվաստ ողորմելի կեցվածքով եք։ Այսօր իսրայելական զենքը իրանց կառավարման բնաջնջում, ջնջում, ավիրում, պայթեցնում է, դուք ձայն եք տալիս, եւ մեկը այդ ողորմելին էր, չհամարձակվեք ասել, մենք
Իբրև թե մակրա մակուր մրցույթ է, ես էլ մրցույթն ա հաշակն է, որ ձևական ուկրաինացիներին էին, պարտադիր հերոստատեսային հաղորդում, իշ մրցույթ, պրովեսիոնալ երկի հազար փառատոններ լինում, հեղինական երկի փառատոններ, բացարձակ սա կապ չունի, սա ամեն է հերոստատեսային շոու ծրագիրը. Արսեն Գրիգորյան, Հրաշքե Շիշյան, Սոնա ինչա, Ռուբենյան, Դավիթ Բաբայան, բայց դե ինչ ասեմ, մեր ապագան հիմա ցույց կտամ, տիկինը բերել է և դա շարունակվում է, չասեք անջատեք, պտի լսեն, ապսուտ ձայնը բարձ չի, Մարիամ, արես ձայնը մի քիչ մի բան վրա բարձրանա, որ դուք ես Մուղամեկ նսել. Բայց Մուղամի փառատոն Շուշիում եղել է պատերազմից հետո, Մուղամի փառատոն Ադրբեջանի նախագահի մասնակցության, որին մասնակցել է նաև Ռուսաստանում Ադրբեջանի դեսպան Փոլատ Բյուլբյուլոգլին, բայց տիկին Աննա Հակոբյանը, որ չնայած ինքը հրավիրել էր այդ փառատոնը Շուշի, չի գնացել, որ մասնակցի, անշնորհ։ Չի լսի, Մևնա։ Չի լսում։ Դեթի մի օքի կա լսող տարեկտով լսի հիմա դրմեք մարդիկ ինչ բան անեն։ Ինչ անեն։ Այս Մուրահամի փառատոնի հրավիրել է, չի անա հակոբանը։ Նրանք ովքեր որ ընտրել են, ճանապար եք բացել իրենց համար, նրանք ովքեր որ ընտրության չեն գնացել, ճանապար են բացել, նրանք ովքեր որ չեն ընտրել, հիմա վեր ընկած են տանը եւ ամբողջովին ասում են մի բան արեք, այդ որ մի բան անում միասին շարժումը, Էդգար Ղազարյանը, Նաեր Ամելիքյանը, ծնողները ու դուք չեք գնում, լես պիտի ամենուր լսեն։ Դե կլսեն, հեսա կգան կբերեն ստեկովսեն, որ հասկանան, թե իրենց առաջիկայում ինչ է սպասում մեր երկրում առաջիկայում։ Թուլ չենք, դա իրանց է կպրկենք ես ամեն ինչից։